հայ ընտանիքը զորացնելու և կայունացնելու նպատակով թեմիս առաջ նոր գերաշնոր Տեր Հովնան arczepiskopos Տերտերյանի հովանավորությամբ և քաջալերությամբ և Տեր Վազգեն քահանա Մովսեսյանի կազմակերպությամբ արևմտյան թեմը նախաձեռնել է հատուկ ծրագիր, որն ուղղված է տնային բռնության դեմ։ Ծրագիրը իրականացնելու առաջին քայլը հանդիսացավ «Բռնությունը ցավ է պատճառում, իսկ սերը հաղթանակում է» խորագրով քայլարշավը։ Փետրվարի 13-ին Տեառնդառաչի տոնի օրը, որ Հայաստանյաց Առաքելական եկեղեցու կողմից հայտարարվել է հայ ընտանիքի օր, Գլենդելի Սուրբ Պետրոս եկեղեցու մոտ հավաքված մոտ 50 մասնակիցներ իրենց քայլերը ուղղեցին դեպի Բրբանքի Սրբոց Ղևոնդյանց մայրտաճար։ Հայլերը գարաշնորհենք այս Սուրբ Ղուրանի առջև, որպեսզի Տիրոջ առջև կանգնենք աղոթքով, երկյուղածությամբ, չերմերանք հավատքով, որպեսզի Աստծո աչքի ներքո նորոգենք մեր հավատքի կյանքը, որպեսզի Աստծո լույսի մեջ կարողանանք նաև վերահաստատել մեր հոգևոր կյանքի մեջ քրիստոնյայի կյանքի ընթացքը, որ պետք է ապրի Քրիստոսի հետ, Քրիստոսի նմանակցությամբ, եւ ինչքան օրհնված կսկանք յուրաքանչյուրս, ցեզնե յուրաքանչյուրը, որ ձեր քայլերը առաջնորդած է դեպի լույսող խորան, այս Սուրբ Ղուրանեն ջարակայքով լույսի մեջ դեսնելու համար Աստուծո ներկայությունը, այս լույսող Ղուրանեն ջարակայքով լույսի մեջ դեսնելու համար քառասնորդյա մանուկ Հիսուսը, որ իր ծնողներու առաջնորդությամբ Սիմեոն ձեռնգույն կրկի մեջ կհրավիրե մեզ յուրաքանչյուրը ապրելու քրիստոնեական հավատքով, मेजी बात के बाद ज्ञान के दार्शनिक वामर क्रिस्टोनियागान हवात की जरा खाई तुम वोर्बेसी आय हवात को मेरगन की हम पोच उन्ताज कर ला पारी जनावरों तुम दिव्यास्ताज वोर्बेसी आय हवात को मैं करोगना मेरारों याज्ञान की मेचन मेजर पोलोर देशा की ओदार को नेरा वोरों हजलीचन आसुन Եվ որոնք նայել ընդունելի չեն մարդկանց կողմեր, սիրելի բարեբաշտ հավատացյալներ, եկեղեցին Աստուծո տունն է, եկեղեցին աղոթքի այն հրավեր դարձող հոգևոր շենքն է, որտեղ ներս մտնելով յուրաքանչյուրս կզգան, որ մեր հոգևոր կյանքը գաբրի պայծառագերությունը Բայց եկեղեցու կյանքի մեջ աղոթքը պետք է ունենա նաև իր գործնական արտահայտությունը եւ այս երեկո ընձայնման այս խորհուրդը մենք կուզենք նաև ցեզի ներկայացնել եկեղեցու կյանքի մեջ ծնունդ առած առաքելությանը այս երեկո այստեղ դիրավիրենք մեզ մոտ Շատ սիրելի դեր Վազգեն քահանա Մովսեսյանը եւ անորեն միասին նաեւ Մաշլոց Չոբանյանը որպես իրենք երկուսով բացատրեն այս երեկո դիաննքարաչի նախադոնագի ժամերգության մեջ են մեզի հասկող առաքելությունը որ յուրաքանչյուրիս կյանքի մեջ Ավետարանի պատկաններ գործնականացնող շարժումն է, հոգևոր շարժումն է, մարդու կյանքը ավելի մոտեցնելու համար Աստծուն եւ վստահանալու համար, որ մենք աղոթքի կյանքով, բարի գործերով ու հավատքի ճանապարհորդությամբ մեր կյանքը դարձնենք, մեր մարմինները դարձնենք դաճար Աստուծո բնակության, որտեղ Սուրբ հոգուշնորհները արադորեն իջնեն, ամեն անգամ երբ աղոթքը բարձրացնենք Աստված։ Դեր Վազգեն քահանա Մովսեսյան, ով իվը Սուրբ Պետրոս Հայաստանյացի եկեղեցու իգլենդել, իր երկար տարիներու եկեղեցական կյանքի փորձառությամբ իր բազում վաստակի մեջ նաև գուզե հաստատել առաքելությունը, որը գմիդի Քրիստոսի լույսը բերել ընտանիքներն ես, հայ ընտանիքներն ես, որպեսզի այդ լույսի մեջ նայել ամրանա հայ ընտանիքը քրիստոնեական սկզբունքներով և նաև մեր Տիրոջ և Տեր Հիսուս Քրիստոսի պատգամներով։ Դեր հոր գլխավորությամբ իրեն ուղեգիծ ունենալով նաև քահանայրեր և մուտք հավատացյալներ Հայլեցին, որպես ուխտավորներ, Սուրբ Պետրոս եկեղեցի են, մայրդաճար, Սրբոց Լևոնտյանց մայրդաճար, որպեսզի այստեղ գալով իրենց աղոթական ներկայությամբ բացատրեին, թե ինչ էր այդ ուխտագնացության նպատակը, բարի նպատակը։ Սիրելի Տեր Վազգեն, գրավիրենք ցեզ և գրավիրենք նաև սիրելի Մաշլոցը որպեսզի դուք ձեր բարերով, ձեր սրտի խորհուրդը, այն բարի մտածում և առաքելությունը, որ ուզեցիք և գամեցաք գործնականացնել մեր եկեղեցու կյանքի մեջ, բացատրեք մեր սիրեցյալ հավատացյալ ժողովրդին, որպեսզի անոր մեջ են դիարն ընդառաջի, Տիրոջ առջև կանգնած լավն խորհուրդը գործնական եղանակով մեր բարեպաշտ հավատացյալ ժողովուրդը Askına. Kiraşor sıfazan hayr, herkeli badvarjan, okebor yakbayner, sileli havadatsiyalner, aysor, hopmı vatsun hayortiner, inçbe sıfazanı işet, kaydetin, iprep aysor kadaretin, aysın zayman, kiretik arizov, Ուղմը, որ այսօր մի ձևով առաջիկ հայելն է մեծ աշխատանքումը, Որ մինչև այսօր լրելյալ մնացած է մեր ժողովուրդներից։ Հովհաննես Ավետարանին շատ գեղեցիկ ձևով գսե հիշել մեր Տիրոջ արարը այս պատճառով ես եկած եմ։ Դատաստանը այս է, որ լույս եկավ աշխարհ եւ մարդիկ խավարը ընտրեցին, որովհետեւ իրենց գործերը չար էին։ Իբրև եկեղեցի այսօր դանդնիկ այդ լույսին վկաները։ Եվ որ այդ լույսը դա միայն հարին պետք է։ Դժբախտաբար լավ գիտեք, ինչպես մենք բոլորս ալ, որ այսօր բռնությունը մեկ մասն է հայ ընտանիքներու մեջ բույն դրած է թշնամին, եւ այդ բույնը դարձել թե մարդիկ իրենց երեսները փակելով, աչքերը կոծելով գումորնան, որ սրբություն մտա, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը հավերած է մեզ բոլորիս։ Որ այդ սրբությունը այսօր այդ լույսը խորհրդանշանն է, որ քիչ հետո խարույկը որ վարեն, պիտի մաքրություն մտեղի ունենա, եւ մաքրությունը մերն է, երբ մեր կերը գրնան մեկ կողմը։ Այս գիշեր ընտանեկան բռնության պատճառով խոփը հայորդն է, ասին որ կփավե։ Բռնությունը կցավցնե, այդ սերը կհաղթահարի։ Եվ այդ լոզունգին դա քայլեցին Սուրբեդրոս եկեղեցին 8 կիլոմետր մինչև այստեղ և այստեղ մեր ուղտը կդադարենք և կսպասենք սրբազան հոր աղոթքը մեր ընտանիքներով վրա. And we're today coming here as a group of people who are saying that there is a power, it's the power of love. This evening, Sirpazan Hayek, on behalf of this group that walked today, we want to make a presentation to you and to the diocese. I'd like to call up my dear friend, Gregory Beylerian. He is here, he is an artist, an incredible artist, who has painted a very brand new icon. Gregory, can you come? Gregory. Surprise. Surprise. My dear friend Gregory has painted this icon, and he is presenting this to the diocese, to Sirpazan on behalf of all of us. It is called Violence Hurts, Love Conquers. Այժմ պիտի հրավիրեմ մեր շատ սիրելի Մաշտոց Ճոբանյանը, որ այս գիշեր ավելցնե իր խոսքերը եւ պատկան դա մեզի այս գեղեցիկ պարտի։ Հրամեծ։ Գերաշնորհ Սրբազան հայր, արժանապատիվ քահանայրեր, շատ սիրելի սարգսակներ, թվիրներ եւ մանավանդ շատ սիրելի հայրեր, մայրեր, քույրեր եւ եղբայրներ եւ նաեւ հայ եկեղեցու Զոցեն և ավազան են ծնած փոքրիկ մանուկներ։ Բողոս Արաքյալի պարերը առաջի գորընթացներու նամակին 13-րդ տուլխում մեջ հետևյալ պարերն են, որ գարդասան է, գորընթոսի մեջ ապրող հավատացյալներուն և նույն այդ պարերը այսօր մեզ մե յուրականչուրի ականչներու մեջ անգամը ևս գհնչեն ասելու համար սեր ունեցողը գզիչի, սեր ունեցողը գհամբերե, սեր ունեցողը գդոգա, Սեր ունեցողը կխոնարի, սեր ունեցողը կհավատա։ Բայց հատկի առաջ Բողոս Արաքյալ գսե, ինչպիսի լեզուներ ալ խոսիմ, բայց սեր չունենամ ոչինչ եմ։ Ինչպիսի հրաշագործություններ ալ կատարեմ, լեռները դեղերեն շարժեմ, բայց սեր չունենամ ոչինչ եմ։ Եվ այսօր նույն բառերը մեզ մե յուրաքանչյուրին կհիշեցնեն ասելու համար, ինչպիսի կարողություններ ալ ունենանք ինչպիսի հարստություններ ալ ունենանք, ինչպիսի թիրքեր ալ ունենանք, բայց երբ սեր չունենանք, ոչինչ ենք։ Ինչպիսի եկեղեցական արարողություններ ալ կատարենք, ինչպիսի մեծ խարույկներ ալ վարենք, բայց սեր չունենանք, ոչինչ ենք։ Եվ բադահական չէ, սիրելի հավատացյալներ, որ նորին Սուրբ Օզություն Դերդեր Քարեգին երկրորդ ամենանհայոց լեհապար հայրապետը Դիարընթարաչի այս օրը նաև նշանագեց իբրև ընդանիքի օր, որովհետև այդ օրը միայն Հիսուս մանուկը չէ, որ գնծայվի դաջար, այլ Հիսուս մանուկը դաջար բերողը նույնիսկ իր ծնողներն էին, որտեղ միայն Հիսուս մանուկը չէ, որ գնծայվի դաջար, այլ նույնիսկ նաև իր ծնողներն են, որ գնծայվին Աստուծո։ Եվ այսօր ահավասիկ երբ մեր մանուկները կբերենք ընծայելու համար Աստուծո սեղանին, ընծայելու համար Աստուծո առջև, Անոնցեք մեկտեղ նաև մենք իբրև ծնողներ, մեր անձերը ընծայենք, մենք իբրև ծնողներ, մեր ուխտանքամի եվս վերանորոքենք իբրև հայրեր և իբրև մայրեր։ Եվ այսօրվան իրավիճակը որոշ է և հստակ է մեզ մեր յուրականչուրին, թե ինչպիսի տակնապներ գաբրին այսօրվան ընտանիքները։ Եվ այսօրվան ընտանիքները գսկսին եկեղեցիով, բայց ցավոք սրտի գավարդեն ամուսնալուծմամբ, ցավոք սրտի գավարդեն նաև պայքարով, վեճով, վիճաբանությամբ ու մանավանդ բռնությամբ։ Եվ հետևաբար ահավասիկ արիթն է Տիրոջ ընծայման օրը, մեզ մեր յուրաքանչյուրը իր անձը ընծայելու։ Ահավասիկ արիթ է Քրիստոսի լույսը իբրև գրակ առնելու մեզ հետ, որպեսզի նույն այդ գրակը վարե մեր մեջ բոլոր տեսակային խորհուրդները, բոլոր տեսակային մտածումները, բոլոր տեսակային բռնությունները, որոնք կան գամա թե ագամա, բայց այս բոլորը կզսպանակվին, այս բոլորը տեղի կունենան, երբ մենք ունենք այդ հավատքը, հավատքին հետ մենք ունենք այդ հույսը, եւ մանավանդ այս բոլորը իրար գաբող եւ միացնող ունենք մենք այդ սերը։ Մեզ մեր յուրաքանչյուրի մտքերում մեջ լա այն խոստումը, որ ինչ որ գնեի մինչեւ այսօր, կխոստանամ չնել, ինչ որ բռնությամբ կգադարեի, կխոստանամ սիրով գադարել այդ բոլորը, որովհետև բռնությունը կվիրավորե, կծացնե, բայց սերն է, որ կփուշե իբրև փալասան։ Հետևաբար եկեք առնենք լույսը մեզ հետ, դանենք մեզ հետ, ոչ թե միայն մեր տները լուսավորելու, այլ նաև մեր ամբողջ շրջապատին, մեր ամբողջ համայնքին, եւ մանավանդ այն ընտանիքներուն, որ կգազմավորվին իբրև փույներ, որոնց մեջ ներկայություն կդառնա հայրը որդին և Սուրբ Հոգին, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Տեր Աստված մեր, դու որդնյալ ես ու բոլոր արարածներու արարիչը, դու որ հրամանով ստեղծեցիր բոլոր արարածները, երկինքն ու երկիրը, կերնեն հող արիր և աստվածային կուաչովը մարդն ստեղծեցիր և զայն քեզի գերբարանագից ընելով, դեր և իշխան գարգեցիր երկրավոր բոլոր արարածներուն վրա։ Գաղաչենք քեզի դեր, արարչական խամբովը օրհնե նախ ու մանուկները, օրհնե նաև նորաբսակ զույգերը ու ծառաները և աղախինները, զանոն պահե խաղաղ և սիրով միացած, քո սուրբ երկյուղովը, առաջնորդես իրենք, որ առաքին կենցաղով և բարի գործերով լեցնեն իրենց կյանքը, զանոն քո եկեղեցիդ մեծ դարձուն բտղալից իրենի պես, որպեսզի արտադրության, սրբության և աստվածաբաշխության ապրին, մանուկներու միտքն ու հոգին օրհնե ու աստվածային իմաստությամբ ու սիրովը, Սուրբաչին զորությամբ, ազադե ճապահասները զիրենք աշխարի բոլոր փորձանքներ են և ոդար խորհուրդներ են, բաշխան և աբավեն եղիր, մանուկներուն, ծառաներուն և աղախիններուն, զիրենք բրգե բոլոր տեսակի ոդար խորհուրդները, գիշեր և ցերեկ ու ողորմությամբ պատսպարե, որովհետև ողորմած և մարդասեր ես, Եվ քեզի կվայելեմ փառքը, իշխանությունն ու վադիվը, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Սիրելի բարեպաշտ հավատացյալներ, նախ բոլորս միասին հայր մերը պիտի երգենք, որ մեր հետո դեր խաշակը, նախ մանուկները պիտի առնե, թափոր կացնելով, մենք հալ մանուկներուն հետևելով, պիտի երգանք, տեպի տրպանջան հրաբարակ, որդեղ հարույգի հանդեսը պիտի ունենանք, և արդար իրավունքը պիտի ունենանք, դոնական դրամատրությամբ լույսը վերցնելով սուրբ խորանեն, դարձնելու այդ լույս նաև մեր օջախներուն, մեր օջախները, որոնք մեր կյանքի մեջ մեզ մեր յուրաքանչյուրի համար փոքրիկ և մեկ եկեղեցի են։ Հանուն Հոր և Որդվող և Հոգուին Սրբով ամեն, բոլորս միասին երգենք Hayran quotidiana, sabe, delitamento. Yeramner, burnelin çampen, hayat aşkari.